Ban Manukyan այսօր առավոտյան տեղեկություններ տարածվեցին, որ մայրաքաղաքի եկող մարզերից որոշ ճանապարհներ փակեին։ Նախ ուզում եմ ճշտել, դուք տեղեկություն ունեիք բացի Գեղարքունիքից եւ Սիսիանից որևէ այլ ճանապարհ փակել են, որտեղ մեր տեղեկությունները այդ երկու մարզերին էին վերաբերում, եւ չնայած դրան բազմամարդ է վերելու հետ կապված այդպիսի խնդիր դրված է եղել առհասարակ վերելու մասին, այսինքն եկ իրականում ասեմ, այդ վերել արտահայտությունը շատ վիրավորական է, եթե նայեք հրապարակում մեր հայրենակիցների դեմքերը, այն լուսավոր դեմքերը, ամեն մեկի դիտակից ներկայությունը, այդ վերելու մասին թող մտածեն նրանք, որ այսպես ասեմ, ահավոր ձևով պետական ծրագրերն օգտագործելու իբր Փաշինյանի զորակության հարավակներ էին անում մարտի 1-ին եւ Եռաբլուր սատանայական երթ էին փորձում կազմակերպել։ Ինչ վերաբերում է Սյունիքում, Սիսիանում ճանապարհ փակելու կամ Գեղարքունիքում, այո, տեղեկություններ կային, տեղեկություններ կային, ուղղակի մի բան ասեմ, գող սիրտը դո, ուղղակի պախենում էին բազմամարդ ներկայությունից, բայց դա վստահ իրենք են շատ լավ գիտեն, իրավապահները շատ լավ գիտեն, որ երբեք դա չի խանգարում, քաղաքացին եթե որոշում է մասնակցություն ունենա, մասնակցություն ունենա, կամի սարսափելի ավելի ուրիշ երևույթ։ Ես հիմա խոսքս ուղում եմ մեր հարազատ Եզդի եղբայրներին, իմ շատ սիրելի Եզդի ընկերներին, որոնց հետ տարիներ շարունակ էին բարեկամությունը, պապուտս շատ հարմավիրում, ով ուներ Սեյիդ անունով պապի Քիրվո էր, այդպես են ասում այդ հարազատությունը։ Ես կուզեմ Եզդի եղբայրներին դիմեմ։ Այս երեք օրերին նաև ճանապարհի բազմաթիվ այդպես մեր հայրենակիցներ եք տեսել։ Այն հայրենակիցները, Եզդի հայրենակիցները, ովքեր Արցախում են մարդը չէ, ունեցել են զոհեր, ապրիլյան, 44-օրյա, առաջին պատերազմ, պետք է շատ զգուշ լինել։ Ազգային ժողովում Եզդի համայնքը ներկայացնող պատգամավորը քրտեյական, այսօր իրեն թույլ է տվել սեփքրել Հայաստանի և Արցախի միջև։ Սիրելի եղբայրներ, զսպեք այդ տղային, որը հանդես է գալիս իբր համայնքի ներկայացուցիչ, որ վստահ եմ այդպես չէ, իբր իշխանության համակատար, բայց հանդես է գալիս իբր Եզդի համայնքի ներկայացուցիչ։ Խնդրում եմ եղբայրաբար, խնդրում եմ եղբայրաբար, թող որևէ մեկը չափորձի այս իշխանությունները տարիներ շարունակ, երբ որ դեռ իշխանություն չեն եղել, ցեպ են խրել Արցախի և Հայաստանի միջև, դերքները կկոտրվի։ Տեսեք, Ռուստամ Բաքոյանի գրառման մասին է ըստայության խոսքը։ Պարոն Մանուկյան, եթե անգամ արցախցիները որոշային մասնակցել այսօրվա հանրահավաքին, դրանում որևէ խնդիր կարող էր լինել։ Ես միշտ դա չեմ ուզում քննարկել, ես ուղղակի երևույթն եմ ուզում, երևույթի մասին եմ ուզում։ Այնպես Փաշինյանն էր օրերս Արցախի փորձում ներքաշել այս ամենի չէ, եղավ տերեկությունը, որ ավտանության խորհրդների համատեղ միշտ պետք է լինի, որը չեղավ, ենթադրում եմ, որ Արցախի կողմի նաև կտրուկ մերժումը, որտեղ հասկանում են նրան չպետք է մասնակից դարձնել այն դավադրությանը, այն դավաճանական ծրագրին, որն ունի Նիկոլ Փաշինյանն ու Նիկոլիզմը, որի անունը պայմանական խաղաղության դարաշրջան, որը ենթադրում է Արցախ Ադրբեջանի մասնակցությունը։ Նաև ես ուղղակի որպես մեկ օրինակ եմ ուզում ասել։ Պարոն Մանուկյան, տեղեկություն տարածվեց նաև, որ Սիսիանից եկող ավտոմեքենաներից մեկի մեջ զենք է հայտնաբերվել, և դա փորձ էր արվում կապել այսօրվա հանրահավաքի հետ, որևէ կերպ կմեկնաբանեք սա։ Պատավարը աչքով սնգավ, ուղղակի ուզում եմ նաև այդ ում, որ ձերբակալել են, դեմքին նայել, ասեմ, որ անասուն չես, ներողություն բառեցավ, որ գիտես, որ պոստ է դրան, գնդացիրը մեքենայում ինչ գործ ունի, կամ ուզում եմ տեսնել են ոստիկանին, որի փաբլիկ ձեռքերով այդ գնդացիրը նախապես դրվել է, ու ասեմ, դու հայրենիք տես սիրում, թե Նիկոլին ավելի, թե ընտանիքը, ասում է Նիկոլին ամենաշատը սիրում, որ նման սադրանքի է գնացել, ուղղակի խելագարության ասեմ, ախր ձեր սարքած կինոները իշխանության, այնքան պրիմիտիվ է,
Դեռ գեներալ Մամլենի ժամանակվա սարկած պրիմիտիվ կինոներից երբեք դուրս չեկեք։